մարտվեց խորհրդի նիստը, որին մասնակցում էին, բայց պարոն Հովհաննիսյանից խորհրդի բոլոր ներկայացուցիչները, այդ թվում պարոն Բեկթաշյանը, ով այս պահին այստեղ չէ գնաց նիստը շարունակելու, և խորհրդը իր որոշումը կայացրեց և հանձնարարեց ներկայացնել որոշման եզրափակիչ մասը. Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրի 20-մադրական օրենքի 155-րդ հոդված 5-րդ մասի հիման վրա հրապարակում եմ Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավության դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ բարձրագույն դատական խորհրդի որոշումը։ Բարձրագույն դատական խորհուրդը նախագահության Բարությունյանի մասնակցությամբ խորհրդի անդամներ Բեկթաշյանի, Դանելյանի, Խաչատրյանի, Մելիքջանյանի, Մեղրյանի, Մխիթարյանի, Չիչյանի, Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավության դատարանի դատավոր Դանիբեկյանի, դատավորների ընդհանուր ժողովի կարգապահական հարցերի հանձնաժողովի նախագահ Պապուանի, քարտուղարության Վարդանյանի քննության առնելով Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավության դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ դատավորների ընդհանուր ժողովի կարգապահական հարցերի հանձնաժողովի միջնորդությունը որոշեց։ Առաջի դատավորների ընդհանուր ժողովի կարգապահական հարցերի հանձնաժողովի միջնորդությունը բավարարել Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավության դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանին այդ արարել նկատողություն։ Երկրորդ որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնական։ Տեղեկացնեմ, որ խորհրդի որոշման եզրափակիչ վերաբերյալ ուրեմն հատուկ կարծիքներ չկան, ընդհանրապես որոշման վերաբերյալ, իսկ դատական օրենսգրի 20-մադրական օրենքի 155-րդ հոդվածի 6-րդ մասի հիման վրա հնգորյա ժամկետում խորհրդի որոշումը կուարգվի դատավորին և վարույթ հարուցող մարմիններին։ Նիստավորտվեց, շնորհակալություն, տեսություն։ Լրատվամիջոցների համար ասեմ, որ հակիրճ տեղեկատվությունը պատրաստվել է, որպեսի բովանդակություն իմանալ, լրատվական ծառայությունը ձեզ կտրամադրի։ Շնորհակալություն։